Երեք հանրային հեռուստաընկերությանը տված իր հարցազրույցում Նիկոլ Փաշինյանը վստահեցնում էր, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը փոխելու օրակարգը եղել է դեռ 2020 թվականից, եւ դա ոչ թե Ադրբեջանի պահանջն է, այլ Հայաստանի ներքին օրակարգը։ Բայց այստեղ էլ որոշակի շփոթ կա, որովհետև մեր ներքին քաղաքական օրակարգում 2018-ից 2020 թվականից կա նոր սահմանադրություն ընդունելու մասին օրակարգ, խոսույթ, եւ մենք գնալու ենք այդ օրակարգին եւ մենք առաջարկելու ենք մեր ժողովրդին ունենալ նոր սահմանադրություն եւ մենք պլանավորում ենք այդ հարակվեն նոր սահմանադրության ընդունման իրականացնել 2027 թվականին, չնայած էդ էլ պիտի ասեմ, որ կան այդ թվում քաղաքական թիմում ձայներ, կարծիքներ, որ ինչու ենք մենք հետաձգում այդ գործողությունը, գուցե դա պետք է անել 2026 թվականի հերթական խորհրդարանական ընտրությունների հետ զուգահեռ եւ համատեղ, որը ավելի օրակարգը կդարձնի կոնկրետ քաղաքական, եւ ես ուզում եմ ընդգծել, որ սա բացառապես մեր ներքին օրակարգի հարցն է, չնայած մյուս կողմից պետք է նաեւ խոստովանեմ, որ սա չի կարող չունենալ տարածաշրջանային եւ միջազգային ազդեցություն։ Ոչ վաղ անցյալում, սակայն, Փաշինյանը խոստովանում էր, որ սահմանադրություն փոխելը պարտադրված է Ադրբեջանի ու Թուրքիայի կողմից։ Փաշինյանը այս երկու երկրներին համեմատում էր ճանապարհի եզրերին կանգնած ցլերի հետ, իսկ սահմանադրությունն ու անկախության հռչակագիրը կարմիր զգեստների։ Եվ մենք պիտի A կետից գնանք B կետը։ Իրար հետ գիտենք, թե ուր ենք ուզում գնալ։ Մենք այդ ճանապարհով քայլում ենք եւ տեսնում ենք, որ ճանապարհի երկու եզրերին ցուլեր են կանգնած։ Եվ նայում ենք իրար, տեսնում ենք, որ մենք կարմիր զգեստներով ենք։ Երկուսս էլ, ընդ որում ոտից գլուխ։ Կարմիր զգեստներով ենք եւ մենք պետք է որոշում կայացնենք։ Ընդ որում այդ կարմիր զգեստը ինձ համար գործել է իմ սիրելի տատիկը, որը չկա, Աստված հոգին լուսավորի, եւ այդ շորը ինչ որ առումով ինձ համար ամբողջ կյանքում ինձ ուղեկցել է, թալիսմանի նշանակություն ունի ինձ համար։ Ձեզ էլ ձեր հարազատներից որևէ մեկ։ Եւ այդ ճամփորդության մեջ այդ զգեստը ձեզ ջերմացնում է։ Բայց մենք պետք է քայլենք այդ ճանապարհով։ Մենք ստեղա որ հասկանում եք բարդ ճանապարհ է։ Ճանապարհ է ինքը, գիտեք, հեշտ ճանապարհ։ Չէ, արդեն կարմիր ենք հակած, սուլերն են դիմացը կանգնած։ Սուլերն երկայնքով շարված են։ Մենք այստեղա որ մենք պիտի իրար հետ քննարկենք եւ որոշում կայացնենք։ Մենք կարող ենք երկու որոշումների երկու բան ունենալ, երկու բանաձև ունենալ։ Ես կարող եմ ասել, գիտես, այս ինձ համար այնքան թանկ է, ես այս շորով պետքա գնամ։ Եվ իմիջայլոց ասեմ ձեզ, ես էլ, դուք էլ, մենք էլ, բոլորս էլ էդ ենք ասել եւ էդ ենք ասում։ Հասկանում եք, էդ ենք ասել եւ էդ ենք ասում։ Ես ինքս ընդդիմադիր եղած ժամանակ, վարչապետ եղած ժամանակ, ես ինքս էդ եմ ասել։ Եվ մենք պետքա այդ ճանապարհն անցնենք։ Եվ այս քննարկումն է որոշելու, մենք այդ ճանապարհը կանցնենք, թե չենք անցնի։ Որտեվ եթե այդ կարմիր շորը մենք փոխենք, հրաժարվենք, դնենք արխիվի մեջ, ոչ թե արխիվի փաթեթավորենք, որպես մասունք, որպես շատ հարազատ եւ սրբազան մի բան, բայց այլևս իրեն շրջանառությունից, կիրառությունից հանենք, իրեն ընկալենք որպես մեր պատմության, մեր անցյալի մի մաս։ Եվ զգեստավորվենք այն միջավայրին համապատասխան, որում մենք պատրաստվում ենք գործել։ Ես ձեզ մի բան ասեմ, այս կարմիր զգեստով տարբերակում ես 100%-ով կարող եմ երաշխավորել, որ մենք չենք անցնի այդ ճանապարհը։ Զգեստափոխվելու տարբերակով ես չեմ կարող 100%-ով երաշխավորել։ Բայց շանս կա, որ կարող ենք։ Չեմ կարող երաշխավորել, որ մենք կանցնենք այդ ճանապարհը։ Արդյունքում պարզ է դառնում, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է փոխել սահմանադրությունն ու վերացնել անկախության հռչակագրին հղումը Ադրբեջանի պահանջով։ Նմանատիպ պահանջ, սակայն, Հայաստանը Ադրբեջանին չի ներկայացնում, չնայած որ Ադրբեջանի սահմանադրությունը պարունակում է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ հավակնություններ։